Ձեր թույլտվությամբ քրեական ենթամշակույթի դեմ մենք նկատում ենք, ինչպես նախկին իշխանությունները, ներկա իշխանությունները ամեն ինչ անում են քրեական ենթամշակույթի դեմ պայքարելու համար, բայց ինչպես նկատում ենք, այն դեպքերը, որոնք իրավապահ մարմինները բացահայտում են, քրեակատարական հիմնարկներում շարունակվում է զոննայող ինստիտուտը կամ այս կամ խցում, չգիտեմ, որևէ մի կալանավորի հետ կապած հարցությունը բազմաթիվ ենք նման քրեական գործերի հետ առնչվում։ Նաև այսպիսի մի իրավիճակի մասում ուշագրավնան է, որ ինձ քաղաքական իշխանության թիմում գտնվող անձիկ են շատ դեպքերում միջադեպի կիզակետում հայտում, ես պարոն Բագրատյանի Սերգեյ Բագրատյանի որդու միջադեպը պատմեմ, որ տեղի ունեցել միջադեպ, արդյունքում հարուցվել է քրեական գործ եւ իրենք են դիմել քրեական ենթամշակույթ կրող անձին, որպեսզի գա եւ այդ միջադեպը հարթի։ Այսպես է արդարադատության նախարարությունը պայքարում քրեական ենթամշակույթի դեմ։ Ինչպես եք դուք պայքարում հենց կոնկրետ քրեակատարական հիմնարկներում այդ երևույթը արմատախիլ անել համար, որովհետեւ շարունակաբար երևույթները շարունակվում են։ Ձեր բերած օրինակին ես կորեկ չեմ համարում առադառնալ, որովհետև նախ տեղակ չեմ ինչ լուրի մասին է ստոյության խոսքը, երկրորդ համապատասխան անձին պետք է ուղղվի այդ հարցադրումները։ Ես պատասխանեմ հարցը նախարարության մակարդակով մեր վարվող քաղաքականության տեսանկյունից։ Տեղակեք, որ դեռևս անցած տարվա կտրվածքով մենք ունեինք արդեն որոշակի հստակ օրենսդրական կառուցակարգ որի շրջանակներում, որ կառավարության մակարդակով հստակ քրեական օրենսգրքի շրջանակներում նախատեսվեցին որոշ անցակազմեր, որոնք ցույց էին տալիս կառավարության քաղաքականությունը այս ուղությամբ զրո հանդուրժողականություն ունենալ քրեական ենթամշակույթի նկատմամբ։ Քրեականացվեցին մի շարք առարկներ, որոնց հենքով է, որ դուք խոսում եք այն քրեական գործերի մասին, որոնք այս պայդրությամբ համապատասխան քնչական մարմիներում առկա են։ Սա կարծում եմ վարցուցանիշն է նրա, որ կառավարության կողմից իրոք վարվում է անհանդուրժողական քաղաքականություն քրեական ենթամշակույթի նկատմամբ եւ օրենքն իսկապես աշխատում է այս դեպքում։ Այս հարցի մասով թերևս հասկան։ Եվ ձեր ցուլտվությամբ մի իրավիճակի մասին հենց այսօր է ժողովուրդը հրատարակել, չնայած որ քրեական ծառայությունը հրապարակում է, որ տեղեկություն իրականության չի համապատասխանում, կալանավորներն ահազանգում են, որ իրենց ասում են, եթե ձեր հարազատները լինեն հրապարակում կամ որևէ մի լրատվամիջոցի հարցազրույցն, որ այո, մեր երկրում իրավիճակը վատ է, վարչապետը դավաճան է կամ ինչ է կատարվում քրեակատարողական հիմնարկներում, ապա ձեզ լավորեր չեն սպասվում եւ իրենք ստիպված ներքին կարգով իրենց հարազատներին հորդորում են հանկարծ չգնալ հարավակի տեղը, չերևալ, որ իրենց համար քրեակատարողական հիմնարկում ավելի վատ չլինի։ Դուք նման ահազանգ ստացել եք եւ ամենակարևորը, ասում եք քրեակատարողական հիմնարկի աշխատակիցները բախումներ են հրարում, ով դեմ է իշխանության, ով կողմ է, այդ երկու կողմերին բախման են տանում, որպեսզի ասեն, որ իրականում կալանավորները իրենց խելոք չեն պահում։ Տեսեք, լրատվամիջոցներով տարբեր նորություններ կարող են շրջանառվել, բայց ես անձամբ ոչ մի նմանատիպ ահազանգ չեմ ստացել, ոչ քրեակատարողական ծառայողներից, ոչ էլ կալանավորներից եւ դատապարտված անձանցից։ Քրեակատարողական ծառայության իմ գործընկերներն արդեն իսկ հասցրել են հերքել այս լուրի իրականությանը համապատասխանելու հանգամանքը, եւ ես եւս այս առումով ավելացնելու ոչինչ չունեմ։ Գործընկերները հերքել են, հետեւապես ես եւս հերքում եմ այդ հանգամանքը։ Վերջին հարցը, Տիկին Սարգսյան, մի իրավիճակ հանձնումների հետ կապված բավականին հերթեր են, մարդիկ ահազանգում են, որ ժամեր ով գրեթե առավոտյան ժամը 8-ին գալիս են, գիշերը ժամը 10-ին, չեն կարողանում հանձնուկ հասնել, ավելորդ ինչ որ դժվարություններ է, ինչով է պայմանավորված այս խնդիրը, քրեակատարական հիմնարկը ստուգում է, որ համապատասխան այլ իրեր չանցկացնեն, թե իրականում այլ խնդիր կա, որովհետև բազմաթիվ են այս մասով ահազանգերը։ Տեսեք, այլ խնդիր բնականաբար չկա, յուրաքանչյուր հանձնուկ ենթակա է ստուգման քրեակատարողական հիմնարկում համապատասխան սարքավորման միջոցով, եթե լինեն կասկածներ, բնականաբար հերթով բացվում են ապրանքները, կտրատվում են եւ այլն եւ այլն, որոնք թույլ կտան իրոք արգելված իրերը հայտնաբերել եւ բնականաբար արգրավել այդտեղից, եւ հանձնուկը բնականաբար չհասցնել այդ դեպքում։ Պետք է նշեմ, որ քանի որ դատապարտյալների համար ըստեյության օրենսդրական սահմանափակում չունենք կիլոգրամի տեսանկյունից, օրինակ կալանավորված անձանց դեպքում ունենք մինչեւ 70 կիլոգրամի ըստեյության չափականակը, դատապարտյալների դեպքում չկա, հետեւապես հարազատներն ազատ են բերելու այնքան հանձնուկ ըստեյության, որքան չցանկանան։ Հերթերը ամենայն հավանականությամբ դրանով են պայմանավորված, բայց պետք է նշեմ, որ այսպիսի հերթային հարցեր կարող են առաջանալ, կարծում եմ, միայն արմավիր քրեակատարողական հիմնարկում, որովհետև այնտեղ լրակազմը մեծ է եւ օբյեկտիվորեն կարող են իրապես 900-ից ավել ազատությունից զրկված անձանց բերել այնքան հանցնուկ, որ հերթերի խնդիր առաջանա ստեյության։ Բայց մեր աշխատակիցները բնականաբար անում են ամենը, որ եթե չկա կասկած, ապա արագ բաց են թողնում հանցնուկը եւ անցնում են հաջորդ քաղաքացու սպասարկման։ Սաքսյան ջան, քանի որ դուք տիրապետում եք ոլորտը ներկա պահին, քանի կալանավոր կամ դատապարտյալ ունենք, որ հացադուլի մեջ են, որտեղ բարբերաբար ահազանգելին, մենք կա մոտավոր թիվ, որ կարող եք ասել այս պայմանը։ Այս պայմանը հստակ թիվ չեմ կարող ասել, բայց թիվը չափազանց քիչ է, ինչու, որովհետև մենք աշխատանքներ ենք տանում բավականին հացադուլ իրականացող անձանց հետ, եւ պետք է նշեմ, որ շատ քիչ են այնպիսի դեպքերը, երբ որ հարցը կապվում է օրինակ քրեակատարողական ծառայության հետ կամ բժշկական բլոկի հետ, հիմնականում կալանավորված անձանց մոտ է նկատվում
հացադուլի իրականացման դեպքեր եւ նրանք բողոքում են իրենց քրեական գործի ընթացքից։ Մեր խնդիրը իհարկե այս դեպքում նրանցից համապատասխան բացատրական աշխատանքներ տանելն է, որ նրանք հասկանան, որ այս տեսանկյունից նախարարությունը ոչ մի գործիքակազմ չունի, որտեվ չի կարող միջամտել քրեական գործի ելքին։ Բնականաբար մեր կառավարները հասկանում են, ըմբռնվում են մոտենում, բայց ունեն նաեւ այլ խնդիր, որ հացադուլով կարողանում են բարձրացնել իրենց ձայնը եւ փորձում են այդ ճանապարհով հասնել օրինակ կալանքի փոփոխմանը կամ իրենց քրեական գործի այլ հանգուցալուծմանը, բայց բնականաբար դրանք նախարարության տիրույթում չեն։ Իսկ Սաքսյան ասում, որ պարոն Ատոմյանը չի կարողանում տիրապետել քրեակատարողական հիմնարկում տիրող իրավիճակին, քանի որ ինքը ճիշտ է իրավապահ համակարգում աշխատել է, բայց այդ ոլորտում ոչ կոմպետենտ հայտարարությունների չանրադառնալ, որովհետև պարոն Ատոմյանը զբաղեցնում է քրեակատարողական ծառայության պետի պաշտոնը եւ իր պարտականությունները կատարում է պատշաճ կերպով։ Մնացյալը տարբեր խոսակցություններ են, որոնց հարկ չեմ համարում անդրադառնալ։